Ողջույն եմ, բարի գալուստ իմոլիկ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել ամերիկյան սինաբոնների, քաղցր բուլկիների ամենահեշտ բաղադրատոմսը, որը որ ես հանդիպել եմ այսքան երկար փնտրտուքներից հետո։ Վստահ եմ, որ այն կհավանեք, քանի որ անչափ համեղ է և քաղցր, սա դիետապահողների համար չէ, մի խոսքով չեմ երկարացնում, անցնենք պատրաստման պրոցեսին։ Բայց շատ հետաքրքիր փաստ եմ ուզում արձանագրել, որ այս բուլկիները ընդամենը 36 տարեկան են, ընդամենը։ Անհրաժեշտ բաղադրիչները կկցեմ այստեղ, ինչպես նաև ինֆոբոքսում։ Գոլից շատ թեթև տաք կաթի վրա ավելացնում եմ 1 ճաշիկ թալ շաքարավազ և 7 գրամ դրոշ։ Լավ հարում եմ, որպեսզի զանգված դառնա միասեռ, այնուհետև փակում եմ կափարիչով և դնում եմ տաք տեղ 10-ից 15 րոպե, մինչև որ իր վրա առաջանա, այսպես ասած, պլյոնկա կամ փառ։ Ահա այս տեսքն ունեցավ ընդամենը 15 րոպե հետո։ Շաքարավազը և ձուն լավ հարում եմ, վրան ավելացնում եմ դրոժի այս զանգվածը, այնուհետև ավելացնում եմ վանիլին, 1 պտղունց աղ, սերուցքային կարակ, այս ամբողջը պետք է լավ հարել և նոր ավելացնել ալյուրը։ Համպլիկ բուլկիներ ունենալու գաղտնիքը հենց ալյուրի մեջ է, անհրաժեշտ է ալյուրը պարտադիր կերպով մաղել, միայն այդ պարագայում են բուլկիները շատ լավ ստացվում և իհարկե կախված նաև դրոժից։ Ես մաղելով քիչ-քիչ ավելացնում եմ ալյուրը, ալյուրը ես նշել եմ 700-ից 900 գրամ, բայց ես մոտավորապես օգտագործել եմ 1 կիլոգրամ ալյուր, քանի որ շատ բան կախված է ձվի չափսից, սերուցքային կարագի տեսակից, ինչպես նաև ալյուրի տեսակից։ Ամեն դեպքում ձեզ մոտ 200-300 գրամ մաղած ալյուրը պահեք։ Լավ խառնում եմ այսպես, հետո ես տեղափոխեցի սեղանի վրա, ստացա ձեռքերին թեթևակի դիպչող փափուկ խմոր, ծածկում եմ այսպես, թողնում եմ 2 ժամ։ Այդ ընթացքում պատրաստում եմ միջուկը, շաքարավազի վրա ավելացնում եմ աղացած դարչինը և խառնում եմ։ Եթե ինձպես դարչնի սիրահար եք, կարող եք ավելի շատ ավելացնել։ 2 ժամ հետո իմ խմորը այսպիսի տեսքն ունի, այն 2-3 անգամ բարձրացել է։ Մատերով առանձնացնում ենք ափսեից և դնում ենք սեղանի վրա։ Սեղանի վրա պարտադիր պետք է ալյուր անել, որ չկպչի, քանի որ խմորը շատ փափուկ է։ Պետք չի, որ շատ պինդ խմոր լինի, հակառակ դեպքում բուլկիները շատ չոր կլինեն ու փափուկ չեն լինելի բնականաբար։ Խմորին տալիս ենք թեթևակի գնդի ձև, որպեսի կարողանանք հավասարաչափ այն գրտնակով բացել։ Շատ ալյուր անել պետք չէ, մի քիչ փոքր, որ հանկարծ չկպնի, շատ-շատ պետք չէ, որտեղ կրկին բուլկիները փափուկ չեն ստացվի։ Գրտնակի օգնությամբ բացում ենք խմորը շատ երկար և լայն, պետք է քառակուսի տեսք ունենա։ Եվ ցանկալի է, որ լինի 5 մմ բարձրությամբ, դա դուք արդեն ինքներդ կզգաք, թե ինչքան է, մինքի սենց բարակոտ, բայց ոչ շատ բարակ, ոչ էլ շատ հաստ։ Խմորի վրա տարածում եմ սերուցքային կարագը, կարող եք ձեռքերով, կարող եք ձեռնոցով, կարող եք սովորական վրձնի օգնությամբ, ձեռքերով ավելի հարմար, ավելի լավ է զգում, թե ինչ ես տարածում։ Այսպես ամբողջովին պատեցի կարագով, հիմա վրան ավելացնելու եմ մեր շաքարի և դարչինի միջուկը։ Կթալի օգնության բնականաբար հեշտ է, այնուհետև ցանկալի կլինի, եթե ձեռքերով տարածեք, որ էլի հավասարաչափ տարածվի, քանի որ այսպես հաստատ մեկու մեջ է լինում։ Տարածելուց հետո շատ զգուշորեն, քանի որ խմորը փափուկ է, այսպես բերում ենք և ստանում ենք ռուլետի տեսք։ Մեր այս ռուլետը պետք է սկսենք կտրատելը, մոտավորապես 3-4 սանտիմետր բարձրություն պետք է ունենան մեր բուլկիները։ Տապակի վրա յուղաթուղթ եմ անում և այս ամբողջը այս տեսքով, այսպես վարդի նման, դնում եմ տապակի մեջ, իրարից մի փոքր հեռու, քանի որ բուլկիները հետո բարձրանալու են, թխվելու են և իրար կկպնեն, դրա համար մի փոքր պետք է հեռու արվի։
Բուլկինները տապակի մեջ դնելուց հետո պետք է ծածկել սրբիչով, թողնել 20 րոպե, որպեսզի բարձրանան, այնուհետև թխել 180 աստիճան տաքացրած ջեռոցի մեջ, մինչև որ զգաք արդեն իսկ կարմրումը։ Մինչ բուլկիները գտնվում են ջեռոցում, անցնենք կրեմին։ Այս բոլոր բաղադրիչները կարող եք միասին հարել հարիչով մոտավորապես 3-ից 4 րոպե։ Պետք է ստացվի թթվասերից մի փոքր ավելի ջրիկ զանգված, ուրեմն պատրաստ է։ Երբ որ բուլկիները հանում ենք գազաջախի միջից, իրենք այսպիսի թարմ անուշ տեսք են ունենում, դարչնի հոտը, որ ամբողջ տնով մեկա չնկարագրեմ, որտև անմահական էր, քթալի օգնությամբ կամ հենց այդպես կարող եք տարածել բուլկիների վրա, ինչքան շատ լինի, այնքան ավելի քաղցր և փափուկ են լինում բուլկիները։ Ես մտածում եմ, որ ցածոտ խոնավ կլինի, բայց չէ, ընկերներ, շատ անչափ քաղցր և համեղա։ Ինչ եմ ուզում ասել, որ այս բուլկիները ահավոր շատ քաղցր են և կարող են գիրացնել, ունեն նմանատիպ հատկություն։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, որպեսզի չափավոր օգտագործեք շաքարը կամ թեկուզիվ այս բուլկինները։ Ինչև է ստացվեց շատ համեղ անուշաբույր բուլկիններ, եթե պատրաստելու ես, մեծ սիրով կսպասեմ նկարներին իմ Instagram-ում, քանի որ ես բոլորի ուղարկած նկարները հրապարակում եմ իմ ստորիներում։ Եթե պատրաստելու ես, անուշ լինի, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք հեշտ և համեղ բաղադրատոմսերով։